Սիրելիներս, մենք հիմա գտնվում ենք Գորիս քաղաքում, այն սահմանամերձ ամենամոտ քաղաքն է Արցախին, եւ այստեղ նվում են Արցախի ստեղահանված կանայք, երեխաներ եւ տղամարդիկ։ Գիտեք, մենք ականատես ենք լինում այն բանի, որ ուղղակի նրանք դատարկ, առանց ոչ մի բանի կարողացել են մազապուրտ պրծնել եւ հասնել այստեղ եւ մեծ օգնության կարիք ունեն։ Եվ այսօր եկեղեցին դատարկ ձեռն չի եկել, այսօր մենք եկել ենք իրենց օգնելու, այսօր մենք եկել ենք ինչ որ կերպ, ինչ որ բանով իրենց սատար կանգնելու եւ օգնելու։ Սիրելիներս, ուզում եմ օչանել, որ մեզանից ամեն մեկի կարիք այստեղ կա, կարիք կա նրանց կողքը լինելու, ինչպես Աստծո խոսքն ասում, ծառավ է եւ ինձ ուտվեցի, սոված է եւ ինձ կերակրեցի, մերկ է ինձ հարցրեցի։ Սիրելիներս, այսօր Արցախը կանգնել է 6 աղետի առաջ, ամբողջ ժողովուրդը տեղահանել եղել եւ մենք որպես եկեղեցի պարտավոր ենք այսօր նրանց կողքը լինելու, նրանց համար աղոթելու, իհարկե մենք հոգևոր, իրանց համար աղոթելու են, իրենց խոսք ենք փոխանցելու եւ նույնպես ինչ որ կերպ անելու ենք իրենց կողքը եւ իրենց սնունդով մատակարարենք։ Տերով ձեզ ուղղակի կոչ եմ անում, որ միասին լինենք այս մեծ գործի մեջ, լինենք այս գործի մեջ եւ իրար հետ միասին կատարենք այս գործը։ Տերով ձեզ։